Նոյեմբերի 27-ին գլխի բաց վնասվածքով հիվանդանոց տեղափոխված նախախորհրդարանի հիմնադիր խորհրդարանի պատգամավորության թեկնածու Գևորգ Սաֆարյանն այսօր դուրս է գրվել հիվանդանոցից և պատրաստվում է վերադառնալ 100-ամյակ նառանց ռեժիմի միջոցառումների իր պարտականություններին։ Ես նույն ձևի եմ լինելու, որովհետև երբ որ մենք դուրս ենք գալիս ռեժիմ դեմ պայքարի, բոլորս է հասկանում ենք, որ կարող են նման բաներ լինեն, կարող են և սպանել, կրակել, դա նախապես մենք գիտենք։ Անհայտ անձի կամ անձանց կողմից կոշտ առարկայով թիկունքից հարված ստանալուց հետո Գևորգը կորցրել է գիտակցությունն ու հիշողությունը և միայն նախախորհրդարանի գրասենյակ հասնելուց և առաջին օգնություն ստանալուց հետո տեղափոխվել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոց, որտեղ ախտորոշվել է ուղեղի ցնցում։ Երեկոյան ժամը 6-ին ես նախախորհրդարանից դուրս եկա ու սենց ճանապարհով եկա դեպի ես կանգար, երբ որ ես հասա կանգար, ինչ-որ մեկը հետևիցս ինչ-որ բութ գործիքով խփեց գլխիս, և ես գիտակցությունս կորցրեցին գա կիսաշոկային վիճակում, շարունակեցին խփեն գետնի, հետո չգիտեմ ոնց են վերադարձել նախախորհրդարան, չեմ հիշում այդ պահը։ Սիվիլնետը եղավ դեպքի վայրում և փորձեց տարածքում որպես տաքսու վարորդ աշխատող մարդկանցից տեղեկանալ կատարվածի մասին։ Երբ որ ես եկա այստեղ, կանգնեցի կանգառում, մեքենայի դիշա տեսա ժողովուրդ ամբողջ կար հավաքված, հետո զգացի, որ վարչություններ, ամբողջ վարչություններ, վարչության աշխատակիցներն էին, խոսք էր գնում, այտենց ես կողքից լսեցի, ինքան որ խոսք էր գնում, ինչ-որ մարդ են դեպել, ստեղ խփել են ընկելագետին, հետո ոտքերով են սկսել խփել, հարմացել այդ տղային ու վայեղը չգիտեմ, արյան հետքեր կար, արյունը թափված էր գետին, քրյագետները եկան, հետքերը վերցրեցին, բան արեցին, այտենց ու… Թե Գևորգը, թե նախախորհրդարանը կատարվածը պայմանավորում են իրենց քաղաքական գործունեությամբ։ Ես համոզված եմ, որ այս ռեժիմն է կազմակերպողը, սա շարունակությունն է այն ակտերի, որ նախախորհրդարանի աջակիցներին 6 հոգու մեքենաներ այրվել են, այն մարդկանց, ովքեր մասնակցել են 100-ամյակ առանց ռեժիմի ուրեմն երթին, սա շարունակությունն է նախախորհրդարանի վրա ճնշումներ գործադրելու, որովհետև ոնց երևում է ռեժիմը սկսել է վախենալ։ Ես թեյության մահափորձ է կատարվել, որովհետև երկաթե առարկայով գլխին հարվածելու դեպքում մեծ է հավանականությունը, որ մարդ կարող է մահանալ։ Ռեժիմը փորձում է մեզ հասկացնել, որ մենք ամեն ինչի ընդունակենք, ամեն ինչ կարող ենք անել, նկատի ունեցեք, մենք էլ ասում ենք, որ մարտահրավերը մենք ընդունում ենք, մենք գիտենք, որ դուք անցագործներ եք, ամեն ինչ ունակեք և ամեն ինչ կարող եք անել, մենք դա ի սկզբանե հասկացել ենք։ Վարուժան Ավետիսյանը կարծում է նաև, որ Գևորգի հետ կատարվածը նոյեմբերի 26-ին և 27-ին հրկիզված մեքենաների շղթայական շարունակությունն է։ Այդ օրերին անհայտ անձինք հրկիզել էին հիմնադիր խորհրդարանի պատգամավորության թեկնածուներ Շահեն Պողոսյանի, Վարդան Հակոբյանի, Վարուժան Ավետիսյանի և Սուսան Ամելքոնյանի, նաև նախախորհրդարանի աջակից Սամվել Սարգսյանի և քաղաքացիական ակտիվիստ Կարեն Հարությունյանի ավտոմեքենաները։ Դեպքի բացահայտման հետ կապված նախախորհրդարանում լավատես չեն։ Ոստիկանները նույն ռեժիմի մի մասն են և գործում են նույն ռեժիմի հրահանգներով, նրանք չեն կարող իրենք իրենց ռեժիմի հանցանքները բացահայտել։ Ոստիկանությունից կամ առհասարակ այսօրվա պետական կառավարման համակարգից մենք ոչինչ չենք ակնկալում, բայց հորդորում ենք ոստիկաներին, որ իրենց գործն անեն։ Իսկ ոստիկանության մամուլի ծառայության բաժնից Սիվիլնետին տեղեկացրին, որ հարուցվել է քրեական գործ, կատարվում է հետաքննություն և նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Արփի Մախսուդյան, Գևորգ Հարյան, Սիվիլնետ։